Ճիշտն ասած, երբ խոսք է գնում հավատքի, եկեղեցու, Աստծո մասին, հատկապես հավատացյալներս որոշակի երկուղացությամբ ենք մոտենում այդ հարցերին եւ որպես կանոն խուսափում ենք հավատքին վերաբերող հարցերում մի քիչ ավելի օբյեկտիվ մոտենալ, քան կենցաղային այլ հարցերի։ Դա բնական է, անշուշտ, յուրաքանչյուր մոլի հավատացյալ եւ անգամ եթե մոլի էլ չլինի, բնական է, որ գեբնական ուժի առարջի նկատմամբ իր եկեղեցությունն է ունենում եւ ձգտում է շահել նրա բարեհաճությունը։ Խոստովանենք, որ անկախության տարիներին մեզանում շատացան ոչ միայն հավատացյալները, այլև քահանաները։ Դա իհարկե կապված էր այն բանի հետ, որ խորհրդային միության ժամանակ, գիտենք, աթեիզմ էր, այսպես ասած, չէր խրախուսվում հավատքը, շատերը գաղտնի էին ծեսերն անում, շատերը խուսափում էին եկեղեցի հաճախելուց, նամանավանդ որ կուսակցության վերադաս մարմինները եւ որոշ ծառայություններ աչալուրջ հետեւում էին հատկապես պատասխանատու աշխատողներին, թե արդյոք նրանք հաճախում են եկեղեցի, արդյոք երեխաներին կնքում են թե ոչ։ Եվ մեզանից շատ-շատերս հիշում ենք անշուշտ, որ երբեմն պաշտոնավոր անձինք, հատկապես կուսակցական պետական, եթե երեխային անգամ իրենց կնքում էին, ապա այլ քաղաքում, հատկապես Էջմիածին էին գնում այնտեղ կնքելու համար, ինչպես ասում են, աշկից հեռու, փորձանքից հեռու։ Այդուամենայնիվ վերադառնանք թեմային։ Այո, շատացան հավատացյալները, շատացան նաև քահանաները։ 180,000 բնակչից ավելի ունեցող Վանաձորում այն ժամանակներում ընդամենը մեկ քահանա էր, Տեր Վազգեն քահանան, որն իմիջայլոց շատ օգտվում էր մարդկանց բարեհարցությունից եւ մեծ հարգանք ուներ, իրապես մեծ հարգանք ուներ։ Այսօր, երբ որ ըստ երևույթին երրակի անգամ նվազել է արտագաղթի պատճառով քաղաքի բնակիչների թիվը, սպասարկում են, հետաքրքիր չէ, քանի քանը համենայն դեպս մոտենում են տասնյակի։ Թող լինեն, ոչ ոք չի կարող ասել, շատ է թե քիչ է, եթե պահանջարկը կա, եթե մարդիկ իսկապես գնում են եկեղեցի, հավատացյալները շատացել են, բնական է, որ սպասավորներն էլ պետք է շատանան։ Սակայն հարց է առաջանում, թե իրենց հավատավոր համարող անձինք որքանով են հավատացյալ եւ որքանով են Աստծո սպասավորներ, կրոնի սպասավորներ նրանք, ովքեր քահանայից գեստ են հագնում։ Ասեմ, որ եթե ուշադիր հետևելու լինեք, անշուշտ կնկատեք, որ հավատացյալների թվի աճը ինչ-որտեղ պայմանավորվում է նաև այն բանով, որ մարդիկ սոցիալապես դժվար կացության մեջ են։ Դե եթե հանդիպում են բյուրոկրատական դրսևորումների, եթե վիճակը վատ է, անհույս է, բնական է, որ ինչպես ասում են, ձերքը պետք է մեկնի Աստծո փեշերին, խնդրի, որ Աստված նրանց հաջողություն տա։ Մյուս կողմից, քահանաների իմաստով արդեն, ցավալի է խոստովանել, որ նրանցից մեծ մասը պարզապես գրագետ չեն, ավարտում են համապատասխան հաստատությունը, գալիս են, եւ նրանց մեջ միջև էլ տարբերություններ կան, ով որքանով է, նույնիսկ ես կարող եմ ասել, նվիրված իր գործին, ով ուղղակի պարտականություն է կատարում։ Տարիներ առաջ ես շատ հայրենասեր մի հրամանատար ունեի, նրան հարցրեցի, թե ինքը այդքան խելացի մարդ լինելով ինչու որոշեց զինվորական դառնալ, եւ նա ինձ պատասխանեց, գիտես ասած, զինվորական դառնում են մեծ ենտուզիազմ, հայրենասիրություն ունեցողները եւ նրանք, ովքեր ուզում են ինչ-որ միտեղ գլուխ պահել։ Այսօր էլ կան հոգևոր ծառայողներ, որոնց զգում ես, որ կոչումը դա չէ, այլապես ինչով բացատրել, թեկուզ դարձյալ մարզկենտրոն Վանաձորում այդ քանակի մեջ ընդամենը կարող են ասել, որ մարդիկ անձնապես ճանաչում եւ առանձնահատուկ վերաբերմունք ունեն 3-4 քահանայի նկատմամբ։ Գուցե մյուսները վիրավորվեն, ես անուններ չեմ էլ ուզում տալ, բայց բոլորովին վերջերս ինչ որ մի հեղարկավորության ժամանակ ես ներկա եղա նորաթուղ քահանաներից երկուսը, եկել էին
եւ ով զարմանք, երբ որ հանգուցալի տակավը դուրս էին բերում տնից, կարկադրեց, որ սեղանը պետք է դրվի հյուսիս հարավ։ Հավաքված մարդիկ ասեցին արևելք եւ արևմուտք, Տեր Հայր։ Եվ նա ստիպված տեղի տվեց։ Իստում է նման հարցերում պետք է շատ զգուշ լինել, որտեղ նրանք գործ ունեն մարդկանց զգացմունքների հետ, հավատի հետ։ Եվ ընդհանրապես հավատքի հարցերում մենք պետք է բավականին կորեկտ լինենք։ Եվ կորեկտ լինենք նաև հատկապես, երբ որ կրոնավորների մասին են խոսում։ Հիմա կասեք, կոչելով կորեկտության, նաև ասում է, ես արձանագրում եմ փաստեր, որոնք լավ կլինեին, որ չլինեին։ Այսպես թե այնպես, կրոնավորների գործը եկեղեցու գործն է, մայրաթորի գործն է, ես չեմ ուզում ծավալվել, կուզեի միայն մի բան ասել, որ այդուամենայնիվ առաջնահերթը մնում է այն, թե որքանով ենք մենք հավատում։ Պլատոնը հիշատակում է, որ պարսից թագավորները իրենց երեխաներին չէին թողնում, որ մայրերը դաստիարակեն, առանձնահատուկ դաստիարակներ էին կարգում։ Եվ 14 տարեկանից հետո հատկապես պատանիներին դաստիարակում էին միանգամի 4 հոգի, 4 մարդ, որոնք առանցին ուսուցանում էին, առաջինը կրոնական հավատալիքներ եւ ծեսեր, դե այն ժամանակ իհարկե պարսիկները հեթանոս էին, այսօր էլ մուսուլմանական կրոն են ընդունել, այդուամենայնիվ կրոնական հավատալիքներ եւ ծեսեր, պարտադիր կերպով դաստիարակում են երբեք չստել, խոսել ճշմարիտը, դաստիարակում էին մարդկանց, որ պետք է տիրապետել իրենց կրքերը, չպետք է կրքերին ազատություն տալ, հատկապես վատ կրքերը, որոնք բերում են կործանարարության, եւ վերջապես դաստիարակում էին երբեք չվախենալ։ Կարող է հիմա հարց առաջանալ, ինչ կապ ունի պարսից թագավորների այդ դաստիարակության համակարգը այսօրվա հետ։ Ես պարզապես դա հիշեցի ասելու համար, որ այդուամենայնիվ, անկախ նրանից հավատավոր են, անկախ նրանից բուդդայական են, մուսուլման են, թե քրիստոնյա, բոլորիս պետք է ի վերջո առաջին հերթին առաջնորդի այն հավատքը, որ ունի մեծ բարոյականություններ իր մեջ, որոնք կարուզում են բարոյականության վեհ սկզբունքներ։ Փառք Աստծո, քրիստոնեությունը այդ հավատներից մեկը լինելով, ես կարող եմ ասել նույնիսկ շատ ավելի բարձր դիրքերում է։ Պատահական չէ, որ իդեպ ասած, քրիստոնեության մուտքով մեծ զարգ ստացան արվեստը, մշակույթը, ինքներդ նայեք, թե ինչպիսի հզոր գործեր ստեղծեցին վերածննդի նկարիչները, ինչպիսի նոր ճարտարապետությունի հայտ եկավ նաև հայերիս մեջ, այսինքն թե քրիստոնեությունը շատ օժտակեց իր իսկ ավետարանական թեմաներով արվեստի եւ մշակույթի զարգացմանը։ Նույն բանը չեն կարող ասել թողներվի մուսուլմանների մասին, նրանց ստեղծագործողներն էլ վերջո չվերսեցին Ղորանի այնպիսի հատվածներ, որոնք կարող էին դառնալ սրբապատկերներ, պատմությունների մասին ածքեր, չէ՞ որ դա ի վերջո զարգացնում է մշակույթը, զարգացնում է արվեստը։ Միաժամանակ այսօր մենք ունենք բավականին ծպտյալ հայեր ապրող Թուրքիայում, զարմանալի դեպքեր ենք մենք արձանագրում, պատահում է մարդը, հասուն մարդը ամբողջ կյանքում իրեն համարել է մուսուլման, համարել է քուրդ, արևի կամ թուրք, եւ հանկարծ, երբ որ իմանում է իր տատը կամ մայրը եղել է հայ, միանգամից արյան կանչը խոսում է նրա մեջ։ Վերջերս ես կարդացի մի հետաքրքիր լուր, որ նրանց առաջադեմ ժուռնալիստներից մեկը, իմանալով իր հայկական արմատները, խոստովանում է, որ իր եղբայրն այդ մասին իմանալով միանգամից դարձյալ քրիստոնյա դարձավ, ապրում է Գերմանիայում եւ հաճախում է հայկական եկեղեցի։ Այո, այրան կանչը այլ հարց է, սակայն խաղ խաղալ այդ այրան կանչի վրա եւ երբեմն լսել, թե նա է հայ, ով քրիստոնյա չէ, այստեղ արդեն, ինչպես ասում են, խոփը տալիս են քարին։ Հայ են բոլոր նրանք, ովքեր ազգությամբ հայ են, անկախ այն բանից, առաքելական եկեղեցու հետևորդ են, մուսուլման են, կաթոլիկ են, ավետարանչական են, թե այսպես կոչված հարում են այս կամ այն աղանդին, աղանդավոր են։ Գիտեմ ասեմ, որ աղանդերի մասին խոս գնալուս, իհարկե աղանդավորները վիրավորվում են, երբ որ իրենց աղանդավոր ենք ասում, եկեք այդ բառն ընդունենք այսպես,
որ համայնքի մեծ հանրության մեջ փոքր թիվ կազմող ուղություններին ենք ասում աղանդ։ Այսպես է այնպես, ոչ առաքելական ուղություն ունեցող հավատքի հետևորդները պարզում է շատ ավելի միմյանց նկատմամբ բարոյական սկզբունքներ ունեն, քան մենք ձեզ հետ միասին, որ առաքելական եկեղեցու հետևորդ ենք, հարգելի բարեկամներ։ Դատեցեք ինքները, թե ինչ է կատարվում նրանց մոտ։ Շատ-շատերը միմյանց դիմում են եղբայր և քույր բառերով, փոխօգնության են հասնում, եթե այդ համայնքի անդամ են, ձգտում են սուտ չխոսել, բարոյական լինել, և այլն, և այլն։ Մի բան, որը ցավոք մենք առաքելական եկեղեցու հետևորդներս չունենք, մենք կարող ենք մեր անձնական թշնամի համարող, ոսող համարող, մրցակից համարող, մարդու հետ մտնել եկեղեցի, կողքը կանգնած աղոթել, և այդ աղոթքը հոգով չմաքրագործի ոչ նրան, ոչ ինձ։ Այսինքն, թե անհաշտ մտնում ենք եկեղեցի, միասին աղոթում ենք, դուրս են գալիս առանց հաշտության կամուրջների, ահա այստեղ է, որ պետք է օգնության հասնի մեր հավատը։ Հավատի պես ամենաբուժիչ բան չկա, ամենածայրահեղ հիվանդներն անգամ լիովին տրվելով հավատքին ինքնաբուժվում են, և դա հրաշք չէ, դա ապացուցված գիտական փաստ է։ Ես ցանկանում եմ ձեզ հետ հիշել Էդիսոնի օրինակը, նա ով հայտնաբերեց մեր այսօրվա էլեկտրական լամպը։ Երբ որ նա հայտնաբերեց լամպը, սկսեց վաճառել ինքնարժեքից ցածր գնով, 40 ցենտ ինքնարժեքներ նա սկսեց վաճառել 22 ցենտ։ Բնական է, որ նրա գործընկերները բավականին դեմ էին դրան, որ ախր մենք ի վերջո պակասորդ ենք տալի, այդպես էլ եղավ, 4 տարում նրա պարտքերը ահագնացան, բայց 4 տարի անց սկսեցին ավելանալ և մեծ օգուտներ բերել, որովհետև Էդիսոնը հավատում էր իր գյուտի ճշմարտությանը, նա նույնիսկ ասում էր, որ գալու է ժամանակ մոմ վառեն միայն հարուստները, որովհետև սա այնպես է տարածվելու աշխարհով մեկ, որ շատ հասանելի լինելու բոլորին։ Հավատքի ուժը նաև գիտության զարգացմանն է օգնում, մշակույթին է օգնում, և այլն։ Բոլորիս է պարզ, ես չեմ ուզում այդ մասին շարունակել շատ, բայց ուզում եմ ասել, որ անկեղծ լինելու դիրքորոշման մեջ արի ուտես, որ աթեիստներն ավելի անկեղծ են, քան հավատացյալներս, ինչու, նրանք գոնե անկեղծորեն ասում են, որ չեն հավատում, իրապես անկեղծորեն խոստովանում են, մենք չենք կարողանում անկեղծորեն խոստովանել, որ հավատում ենք շահադիտորեն, երբ որ մտնում ենք եկեղեցի, բնական է, առողջություն ենք աղերսում Աստծուց, մեր գործերին հաջողություն, և այլն, և այլն, երբեք չմտածելով, թե մինչ այդ, որքանով ենք մենք իրապես մաքուր հոգով ապրել, բարոյական կերպար ընդունել Աստծո առջև, որ Աստված էլ լսի մեր աղոթքը, ի վերջո չես կարող ստորություններ անել, բամբասանքչություն անել, մարդասպան լինել, արյուն հեղել, արցունք հեղել, և հետո գնալ Աստծուն ասել Աստված ջան, ինձ հաջողություն տուր։ Չէ՞ որ նա այդ պահին քո աղոթքը լսելով չէ՞ որ արարիչը ընդառաջում է քեզ, այլ ընդհանրապես քո վարքով։ Ահա այդպիսի մոլորության մեջ են նաև նրանք, այն մեծահարուստները, ովքեր թալանով դիզերցին փողեր, թալանով շեշտում եմ, որտեղ նրանց մեջ հատուկ հետ կա նաև արդար քրտինքով աշխատած մարդիկ, հարստացած մարդիկ, և սկսեցին այդ թալանով դիզած փողերով հսկայական եկեղեցիներ կառուցել։ Հարգելի բարեկամներ, 1600 տարուց ավելի է հավատացյալ մեր ժողովուրդը, ուր նայում ես մատուռ է, ուր նայում ես վանք է, եկեղեցուն Իշմիածինի իհարկե օգուտ է, այսպես ասած աշխատատեղեր շատ ունի, թողներ այդպես ասելու համար, շատ օգուտ է շատ եկեղեցիները, բայց եկեք հետ դառնանք ու էլի մեր վանքերին նայենք, մեծ մասը կիսակառույց, անմխիթար վիճակում, և արդյոք ճիշտ չէ, եթե գումարներ ունեն նրանք, ապա առաջին հերթին վերանորոգեն, վերակառուցեն, դարձնեն գոնե զբոսաշրջերների համար տեսանելի և հետաքրքիր վայրեր։ Այլապես այդ նոր եկեղեցիները, որ հատկապես կառուցում են ոչ թե մեր նախնիների պես անբնա տեղամասում, այլ հատկապես այնտեղ, որտեղ ժողովուրդը շատ է, դառնում են սովորական և ասենք նաև կրկնակներ են հին ճարտարապետության, և թող ներվի, բայց ճիշտը խոսենք ու ասենք, որ նման մարդկանց նկատմամբ ժողովուրդը այդ եկեղեցիների նկատմամբ այնքան էլ
հավատով չի գնում, այսինքն ինչ որտեղ սասանվում է մեր հավատը։ Ինչու եմ ես հանկարծ որոշում այսպիսի քարոս կարդալ, որովհետև հավատը, երբ որ բացվում է մեր մեջ, դժվում է նաև մյուս բնակավարները, դժվում է մշակույթը, դժվում է ժողկրտությունը, կամ պետք է ասել աթեիստ եմ և գիտականորեն մոտենալ մեր ազգային և պետական խնդիրներին, ուղղակի որպես աթեիստ, և կամ եթե հավատում ենք, ձևեր չթափենք, պարզապես ասենք, որ այդ հավատը պետք է մեզ օգնի և մեր մշակույթն ու կրթությունն էլ օգնի հավատին, միջդեռ էլի սխալ ենք անում, պարտադիր պետք է եկեղեցու պատմություն կարդան մեր երեխաները, պարտադիր պետք է գնանք աղոթենք, ախր այդ պարտադիրով իսկական հավատ երբեք չի լինում, պետք է մտածել, թե ինչ նոր ձևեր, ինչ մեթոդներ, ինքը եկեղեցին պետք է ինստուում է ռեֆորմի գնա, որտեվ վաղ միջնադարից մինչև այսօր շատ բաներ մնում են նույն ձևով, իսկ կյանքը դեռևս շարունակում է։ Խոսեցինք մշակույթից, ես առաջին հերթին մշակույթ եմ դիտում այն, երբ որ բարբարոս թուրքերը հարձակվել էին հունական քաղաքի վրա, նրանց փամփուշներն արդեն վերջացել էին, հույները հանկարծ իմանում են, որ նրանց սկսել են գրաված այդ տերիտորիաներից իրենց արցանները բերել, ձուլել, դարձնել փամփուշներ, և ինչ արեցին նրանք, նրանք սկսեցին մեծ քանակությամբ, մեծ ծավալներով թուրքերին թշնամուն բղիս տալ, ասելով մեր արցանները մի ձուլեք, սա հավատ է, թե մշակութասիրություն, ես կասեի հավատի և մշակութի կապ, այսօր մենք խարխրում ենք մշակութի հիմքերը, կրճատումներ, եղբայր, մշակույթը միշտ կրճատումներ, կարող է արդյոք թատրոնը դերասաններ կրճատել, կարող է արդյոք ժողկրտությունը լավագույն դասիրակներ կրճատել, այն երկիրն է գնում դեպի կործանման, որ երկիրը որ խիստ ուշադրություն չի դարձնում իր մշակութին, կրթությանը և դասիրակությանը, ես կասեի նաև, ինչու չէ, նաև հավատքին։ Այնպես որ ձևական բնույթ տալով հավատալուն, ձևական բնույթ տալով, թե մենք քրիստոնյա ենք, առաջինն ենք քրիստոնյա, ձևական աղոթելով, չհասկանալով նույնիսկ, որ այդ աղոթքի իմաստը, ինչ որ մեկի անունը քրիստոնյա է, հրաշալի է Հիսուս Քրիստոսյանով է, նրան սկսում են կանչել քիսո, և նա շատ է ուրախանում, մեկի անունը Պետրոս է, Պողոս է, չգիտեմ Դավիթ է, Ահարոն է, Աբրահամ է, չգիտեն էլ, որ դա ավետարանական հերոսների անուններ են, և կարող են պիղծ բաներ անել, անունն անգամ մարդկանց պետք է պարտադրի, ճիշտ ապրելու ձևը դա խիստ մոլի հավատացյալ ձևանալը չէ, և ոչ էլ աթեիստ լինելը, պետք է փոքր ազգենք մենք, հավատացյալ ազգենք, կարողանանք առաջին հերթին բարեապես ճիշտ լինել, կարողանալ շրջահայաց լինել, որպեսզի ամենուրեք նաև Աստծո մոտ մեր խոսքը անցնի, և միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։